Ես ընկեր Սահակյանի մուշտակն է։ Կներեք, ընկեր Սահակյան։ Արդեն չէ։ Չեմ հասկանում ինչի վրա եք այդքան ուրախ։ Ինչ գործ ունի Սահակյանի մուշտակը ձեր մոտ։ Ընկեր Աշխեն, ասել էի գտնենք, մենք էլ գտել ենք։ Պապկեն, ես գիտեմ դուք երբ եք խաբում ու երբ ոչ։ Հապեց մենք չենք խաբում, ընկեր Աշխեն, չենք խաբում։ Դե ուրեմն ասեք, ինչի հենց այստեղից եկա գտնելու, ուրիշ տեղ չկար, Սարո։ Հիմա ես ինչ եմ ասելու։ Ձեզանից մեկը այս պատմության հեղինակն է։ Հիմա ասեք տեսնեմ ով։ Լիլիթ, խոսիր։ Ընկեր Աշխեն, իրականում շատ ծիծաղալու պատմություն է։ Հա, բայց չգիտես ինչի իմ լացն է գալիս։ Ինգո, կներես Ինգո։ Ընկեր Աշխեն, իրականում Ինգան է վերցրել։ Վերցրել էր, որ Ինստագրամի համար նկար էր։ Ուղղակի հետո, երբ որ ուզում էր հետ դներ, ընկեր Սահակյանը արդեն սենյակում է եղել։ Դրա համար դրել է պատուհանագոքին։ Ու այնտեղից չգիտենք ոնց է հանգել ներքև։ Բայց հիմա ի՞նչ եմ ասելու։ Ի՞նչ եմ անելու։ Բայց ինչ պարտադիր է, որ բոլորը իմանան, ընկեր Աշխեն։ Բաբկեն, ես չեմ կարող սուտ խոսել։ Դուք գիտեք, որ Սահակյանը իր մուշտակից, իր իրերից ու իր մեքենայից բացի ուրիշ ոչ մի բանով չի հետաքրքրում ու ոչ մեկին չի սիրում։ Ես եմ մեղավոր, կգնամ, ասեմ, որ ես եմ առել, թող մենակ ինձ պատժի, թող մենակ ինձ սպանի։ Ընկեր Աշխեն, դուք չեք տեսել, չեք էլ խաբում։ Երեխեք, դուք ինձ կգժվացնեք արդեն։ Ընկեր Աշխեն, եթե դուք չեք տեսել, ուրեմն չեք էլ խաբի, մենք էլ ոչ մեկի չենք ասի, չէ երեխեք։ Հա, տղամարդու խոսք ենք տալիս, ընկեր Աշխեն։ Մի օր կամ ձեզ կհանեն գիշերօթիկից, կամ էլ ինձ, կախված է թե որս ինչքան կդիմանա։ Հա, բայց դուք չեք ուզում, չէ՞, որ Ինգային սպանեն։ Ընկեր Աշխեն, համել հո Ինգան չէր ուզում, որ սենց ստացվեր։ Ընկեր Աշխեն, դուք չեք տեսել, չէ՞, տենց ավելի լավ է, չեք տեսել, չեք էլ խաբի։ Ես վերջին անգամն է, որ ես ձեզ օգնում եմ։ Հիմա արագ բարձրանում եք վերև, մի բան մտածում եք, պետք է այս մուշտակը, չգիտեմ, պահենք, մի բան անենք, թաքցնենք, այնպես որ Սահակյանը չիմանա, իսկ եթե իմանա, դուք գիտեք ինչ կլինի։ Ախր ես չեմ ուզում, որ ձեզնից մեկն ու մեկին հանեն դպրոցից, դուք ինչ եք անել, ուր եք գնալու, երեխեք, ես ինչ եք բերում իմ գլխին։ Ընկեր Աշխենը մեղքա մեր ձեռքը։ Ես եմ մեղավոր։ Մենք բոլորս էլ մեղավոր ենք այս մեղավոր աշխարհում։ Երեխեք, վերջացրեք, եկեք մտածենք ինչ ենք անում։ Ինգա, հերիքա նկարվես, արի օգնի, հա? Այդ քո նկարվելու արդյունքն է, որ մենք ստեղ մուշտակ ենք թաղում։ Հա, բայց լավ մուշտակ էր, ափսոս դաժան մահով գնաց։ Լավ, երեխեք, մի քիչ արագ փորեք ու մի քիչ կամաց խոսացեք, համել ուշացանք արդեն։ Ինգա, երիքա նկարվես, արի մի բուր հող դու լսու։ Լավ, լավ, օգոր մի, օգոր մի։
Օրնել վրան թայթերն ստի։ Սա երեխեք ինչ վատն ենք։ Լավ արագ, վերջացրեք շուտով։ Երեխեք, կներեք ինձ։ Բայց մենակ իմանաք ձեզ ոնց եմ սիրում։ Փրկեցիք ինձ։ Ես էս ամեն ինչը երբեք չեմ մոռանա։ Ինձ թվում ա Սահակյանն էլ երբեք չի մոռանա։ Ինգա, որ ուզես նկարվես, աղբոր պես Սահակյանի ավտոյի մոտ չնկարվես։ Սրատակից հազիվ դուրս եկան։ Լավ երեխեք, արագացրեք, հեսա կնկատեն, որ դուրս ենք եկել։ Ուր էիք, ինչ էիք անում ես քան ժամանակ դրսում։ Ընկեր Սահակյանի մուշտակն էինք փնտրում։ Դրսում։ Լավ, ժամանակ մի կորցրեք, գնացեք ճաշարան։ Ինգա, դու մնա։ Տնորինը քեզ ականջում։ Չեք լսում, ասում է Ինգա, իսկ դուք բոլորդ գնացեք ճաշարան։ Կներ, ու ես տուն կգայ, իմ տուն կգայ ու բելան կգրկեր ինձ ու կարցներ պապեսոր, ավել շատ տղայաց ունել թե աղջիք։ Ու ամենիչ ուրիշ ձևի կլիներ չէ։ Գրիգորից մարսրտի աշխատանքնել այդ չեմ, ճնշում չկա։ Ես դուրս եմ գալիս։ Վահան, նուր։ Ակի ուզում եմ դուրս կամ։ Վահան, ախր երեխեքը հանգիստ են, երբ որ գիտեն մեր տանն ես։ Չեմ խմելու։ Ես վերջի դեպքից հետո ես ոչ մի բաժակ չեմ խմելու։ Վահան։ Ма?
Մամջան, ո՞նց էի կարոտել, մամջան, ես ո՞նց եղել եկել ես, եկել ես ինձ տան ես, մամջան, ո՞նց էի կարոտել, մամ, ես ո՞նց ես սիրունացել, ո՞նց ես սիրունացել, մամ, ազերիտ գույնը փոխել ես, ես կեզ ավելի շատ ասասում գիտես, չէ, մամ, ինչ լավա որ եկել ես, ենք հոնոյ կարոտել, մամ, ինքան ուրախ եմ, մամջան, ձեզ մենակ թողնեմ, դուք հանգիստ խոսեք, լավ։ Լավ ես, մամ։ Գրիգորիջ ջան, լավ ես արևոր եկել ես։ Շուտվանից քեզ չէի տեսել, ասա տենամ ոնց ես, ինչ կա, ինչ չկա, երեխեքից։ Երեխեքն էլի գիշերօթիկում են, անաց որ իմ կյանքում ոչ մի բանը չի փոխվել, Գուկչ, իմ կյանքում եթե ինչ-որ բան էլ փոխվի, հաստատ դեպի վատն է փոխվելու։ Գրիգորիջ, դու ոչ առաջինն ես, ոչ էլ վերջինը, ում էդ չի պատահում, այդ կինը խնդիր է ունեցել։ Դե խնդիրն էլ էնը, որ ես այդ փոքր խնդիրը չեմ նկատել էլի։ Գուք հասկանում ես, որ ես մարդ եմ սպանել։ Անեն չի, որ մի հատ շարքային հերթական աշխատանք է տարվալվել։ Ես մարդ ու կյանք եմ խլել, հասկանում ես, Գուք։ Մի հատ մոր ու երեխու կյանք եմ խլել։ Հեշտեղ եմ եկել էր, որ կլոշն ու երեխում տանի, հերկուսին է թողեց ու գնաց։ Ամաչում եմ ես քաղաքով քայլեմ, ինձ թվում է բոլորը գիտեն, որ ես մարդ եմ սպանել, ուղիղ դեմքիս են նաում բոլորը։ Վերջացրա, Գրիգորիջ, էլ տես բան չասես։ Դու լավ մարդ ես, Գրիգորիջ, իմ քաշած արեղն, արի մի բաժակ խմենք։ Չեմ խմում, Գուկչ, շնորհակալ։ Իմ քաշած արեղն է, Գրիգորիջ։ Գուկ, երեխուն խոսք եմ տվել, չեմ ուզում խմեմ, հասկանում ես։ Պատմի, տեսնեմ ոնց ես։ Լավ եմ, մամ ջան, դու ոնց ես, դու Պատմի, գործերդ ոնց հա, աշխատում ես արդեն։ Ասցիր, որ աշխատես, մի տարի հետո հնարավոր կլինի իրար հետ ապրել։ Չէ, ոչինչ, մամ ջան, էլի կփնտրես, ես էլ կփնտրեմ, մեկ ամբողջ օրը հեռախոսի մեջ եմ, դու իմ մասին մի մտածի, էստեղ այդքան էլ վատ չի իմ համար։ Գիտես, կարևորը շաբաթ կիրակիները իրար տեսնում ենք, խոսում ենք անդադ հեռախոսով, լավ, արի սենց մտածենք, հա, մամ ջան, դու օրինակ ինձ ուղարկել ես ուրիշ երկիր սովորելու, դրա համար ուշուշ ենք, հա, հանդիպում։ Մամ, հլե լսի, ասում եմ, կարող ես ինստագրամի էջ բացենք, անունը դնենք food blogger կամ food blogger Մարա, կամ, չգիտեմ, իրար հետ կորոշենք։ Մամ, ինչ ես լացում, մամ, մամ, դու միշտ իմացի ամենակարևորը, որ ես քեզ շատ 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 եմ սիրում, հա, մամ, ես քեզ աշխարհի չափ եմ սիրում։ Այ, Էրիկա, ինձ տան չես։ Ես որոշել եմ, բալես, ես ու Կարենն ենք որոշել, որ պիտի գնանք Մոսկվա։ Ոնց, Մոսկվա, մամ, Մոսկվա ենք գնում, մամ, իսկ Սահակյանը գիտի, որ Մոսկվա ենք գնալու, որ ինձ հանելու ես դպրոցից, ասել ես արդեն, ուղղակի չգիտեմ, Սահակյանը կթողնի կիսամյակի կեսից դուրս գամ դպրոցից։ Բալես, դու արդեն մեծ աղջիկ ես, ու ինձ թվում է կհասկանաս ինձ։
մենք որոշել ենք մենակ գնալ, հիմա չես կարող գալ մեզ հետ։ Բայց ես քեզ խոստանում եմ, մի տարի հետո կգաս, լավ։ Պեցող չես, դու մարդ ես, խմում ես, թուլանում ես, բա ու չես խելագարվի, ես ընչ չեմ խմում, մենակությունց եմ խմում, մենակությունից։ Ես երեխեքին գիշեր օդիկ եմ տարել։ Առաս կնիկ, ոնց պտի պահես։ Գրիգորիչ, դու քո նկատմամբ շատ խիստ ես։ Ես նայում եմ քեզ, լավ մարդու եմ տեսնում, ուղղակի նեղության մեջ ես։ Երեխեքի տել կտեսնես, ամեն ինչ կանես, ես ժամանակավոր բաներ եմ։ Երկար չես մնա այստեղ, ուղղակի հիմա չենք կարող քեզ հետ ներստանել։ Ես միշտ նկատել եմ, որ քեզ խանգարում եմ։ Այդ մարդը ինչ հայտնվեց քո կյանքում, իմ ավելորդ դառնալը ավելի ակնհայտ դարձավ։ Ինչ ես խոսում։ Դու կուզեներ չէ, որ պապան ինձ իր հետ տաներ։ Ինչ ես խոսում։ Որ աներ էն ինչ ուզում ես, բայց արի ու տես մամ ջան, որ ես ոչ քեզ եմ պետք, ոչ իմ պապային, մամ էլ ինչի ես ինձ ունեցել, ինչի մամ, իրա որոշումն է, չէ, ինքն է որոշել, չէ, որ դու սենց անես, հա դե դու իրան սիրում ես, իրան ես ընտրել, հո ինչ էիր ընտրելու։ Ես ես կյանքում քեզնից ավել ոչ ոքի չեմ սիրում։ Լուրջ ես ասում, մամ, լուրջ ես խոսում, բա ինչ ես թողնում ու գնում, բա ինչի։ Ինգա, դու ընդամենը երկու տարիա, որ էստեղ ես, ես քեզ չեմ թողնում, դու հետո կգաս Մոսկվա, հիմա հարմար չի ուղղակի։ Չենք կարող։ Ես ամեն ինչ արել եմ, որ դու որևէ խնդիր չունենաս, որ դու սոված չլինես, ոչ մի դժվարություն չունենաս։ Մամա, երեսով մի տուր, այդ քո պարտականությունն ա եղել։ Ես երեսով չեմ տալիս։ Մամ, գիտես, ես ամեն ինչ անում եմ, որ դու չզգաս, որ դու չտենաս, որ ես սոված եմ եղել, որ իմ համար դժվար է եղել, մամ, ես սոված եմ եղել, հասկանում ես,
Որ ես կարոտում եմ, որ ես իմ պապային եմ կարոտում, որ ես քեզ եմ կարոտում, որ ես ուզում եմ, որ դու միշտ իմ կողքը լինես, մամ, որ դու ավելի շատ իմ հետ լինես, մամ, բայց դու հիմա թողնում ու գնում ես, հա, մամ, ինձ թողնում ու գնում ես դու, մամ, ես ինչ եմ անելու շաբաթ կիրակիները, ուր եմ մնալու, մամ, ես շաբաթ կիրակիները, կասես, մամ, մամ, ինձ մանկատուն ես ուզում տանես, մամ, ինչ ես խոսում, ինչ մանկատուն, մամ, ինչ ես եկել, Երանի թողնեիր ու գնայիր, ես չլսեի քո մասին, չտեսեի քեզ, ինչի՞ չես թողել գնացել, մամ, ինչի՞ չես թողել, ինչ ես եկել հիմա դու ստեղ, եկել եմ ասեմ, որ եթե դու թողել ու գնացել ես Մոսկվա, մամա կմոռանաս իմ մասին, եթե դու գնացել ես, մամ, կմոռանաս իմ մասին, հասկացի, մամա, մամա, այդ Կարենը լավ մարդ չի, մամա, դու ո՞նց ես իր հետ գնում, ինձ թողնում, մամա, այդ Կարենը լավ մարդ չի, Երիկա, դու Կարեն ինչ ես հավանում, որովհետև սպասում ես, որ հերդ գալու ա, չէ, չի գալու, ես չեմ կարող մի ամբողջ կյանք սպասել, կգա թե ոչ, ինքը իր ընտրությունը կատարելա, դու էլ ես ընտրում, ես ուզում եմ, որ մենք բոլորս լավ ապրենք, ես քեզ խնդրում եմ, որ ինձ մի տարի ժամանակ տաս, որ ամեն ինչ լավ լինի, հետո կգաս մեզ մոտ, ես քեզ չեմ թողնում, ես քեզ չեմ թողնում, ես ուզում եմ ինձ մի տարի ժամանակ տաս ուղղակի, Անիտան քեզ շաբաթ կիրակի օրերը կտան իրենց տուն, ես գիտեմ դու Անիի հետ սիրում ես շփվել, քեզ ընդեղ լավ կզգաս, մամի, ես որ տանն է, ինչ-ինչ չասեցիր, հասկացի, ոչ ես, ոչ Կարենը, այստեղ չենք կարողանում աշխատանք գտնել, մենք որ չաշխատենք, քեզ չենք կարողանալու տուն տանել, հասկանում ես դու, ես որ տանն է, մամա, ինձ ինչի չասեցիր, մամ, ես երկու օր առաջ տանն էի, չէ, երկու օր առաջ ես տանն էի, դու կեսօր չեք որոշել, դե հա, ինչ չասեցիր, որ շանս չունենամ քո հետ մնալու, որ ես հիստերիաներ չանեմ, որ ես չլացեմ, որ չխանգարեմ ձեզ, մամա, չէ, ես ուղակի չեմ ասել, որովհետև չգիտեի, ես չգիտեի, որ հղի եմ, ես ուզում եմ, որ դուք լավ ապրեք, մամ, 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 ես քեզ չեմ ներելու, մամ, ես քեզ չեմ ներելու, մամ, մամ, ինչ ես անում դու, մամ, ես չեմ ներելու քեզ, Ինգա, սպասի, մամ, ես քեզ չեմ ներելու երբեք, պապան երեխա ունի, դու երեխա ես ունենալու, բայց ինձ ինչի ես բերել, ինչ ես ես բերել, մամ, խես դու իմ հետ սենց անում, մամ, ինչ ես իմ հետ սենց անում, մամ, մամ, ինչ ես ինձ թողնում գնում, եկել եմ, որ թղթերը կարգավորեմ, որ Անիտան քեզ կարողանա տանը իրենց տուն, մամա, ես տեղ եմ մնալու, ես ոչ մի տեղ չեմ գնալու, մամ, մամ, ես ոչ մի տեղ չեմ ուզում գնամ, որ քուրը տա, մարդ, որ հեր չունի, ինչ որ քուր, ինչ որ քուր, որ մարդ հեր չունի, արդեն պետք է իմանայիք, որ Ինգան բարդ երեխա է,
Մեկնում եք գնացեք Ինգայի մոտ։ Ինչի՞, իմացել է Սահակյանը։ Ասել եք։ Բելա, ես խոստացել էի, չէ՞։ Բա ինչ է եղել ընկեր Աշխան։ Ինքը կասի։ Գնացեք։ Արագ, արագ։ Ես կճանապարհ եմ։ Լավ, ես գնում։ Այս ամենասիրունն ա լինելու։ Այ, ես էլ կարտադրես, Բելջան։ Կարծում եմ մինչև երեկո կավարտենք։ Հա, ընկեր Աշխան, քիչ ա մնացել, համարյա վերջացնում ենք։ Ինկեր Աշխան, մետ գնայիք ես ստեղա ավելի լավ, թե սենց, ունց հելա։ Հատ բան միտիշ նկարը։ Արի խակ, մինք մինք նա պերջ եք ես ավելիսը, նկարները։ Սինչ են խովերը խրեք։ Միրում է թող ես։ Լավ էլ ես, ինչ է խով ես, ինչ արեցի։ Նախարարությունից մարդ ակալու, դրա համար էլ այսքան լարվում եմ։ Նորը չկա, նորի վրա կանենք։ Ցարակ ստացվեց, դա էլ կհասցնենք։ Չէ, բել չկա, այս վերջինն էր։ Ես էլ չեմ կարող դուրս գալ, կես ժամից Սահակյանի մոտ ժողովի եմ։ Ընկեր Աշխեն, ուզում եք ես ու Բելան արագ գնանք խանութ, թուղթ առնենք, կգանք։ Վազելով կգնանք, կգանք։ Կանեք, երեխեք, եթե սա էլ Սահակյանի մուշտակի նման պատմություն դարձավ, մենք կորած ենք, դուք գիտեք, չէ ինքը ինչ տրամադրությամբ է լինելու։ Երեխեք, Վազելով գնացեք ու եկեք։ Հա, հա, հիմա արա գնանք, ինք կարողա դու էլ գաս, դե համ էլ կցրվես։ Չէ, թողեք Ինգային, գնացեք եկեք Վազելով։ Ես կմնամ Ինգայի հետ։ Դու գիտես, որ երկու երեխա չեմ կարապահեմ, նոր են գնում, չգիտեմ ինչ եմ անելու, ոնց եմ աշխատելու, ինչ եմ աշխատելու, չգիտեմ։ Ես կեզ բան չեմ ասում։ Ինչ ես լացում։ Լացելու դի մաստը որնա կասես։ Իմ երեխեն է Կարեն, սիրտս ցավում է, ստացվում է, որ ես իրան թողնում եմ, որ գնամ ավելի լավ կյանք սկսեմ, որ ինձ լավ լինի, տենց ա ստացվում։ Տասը տարուց ավելա դու ես պահում, ում մենակ։ Փող պետք ա պահեր իմ երեխուն։ Ես եմ խնդրել, ո՞վ ա խնդրել, դու ես ուզել պահել ես։ Ու հենց հետ էլ ինձ սպանում ա։ Let's go.
Սահակյանը չի մանա, որ դուրս ենք եկել։ Անսովոր է, չէ՞։ Այսօր ամբողջ օրը դուրսում անցկացրեցինք, ոնց որ շաբաթ կիրակի լինի։ Դել, օրտակը։ Կլինի, չէ, չէ, կլինի։ Աչքի սերը փոխադարձա։ Դպրոցի մոտից չի գնում։ Վերջ դու, Լիլիթ։ Ու չփորձես մեզ մենակ թողնել։ Լավ, լավ։ Ինչ ես դեռ այստեղ, ինչի՞ ես գնացել։ Բաբայի համար էի անհանգիստ, զանգում եմ, Սարոնը չի պատասխանում, բայց նորմալ հասել են, չէ։ Հա, բարեբախտաբար ոչ մեկ ոչ մի բան չկասկածեց։ Դե լավ է, ես անգամ գոնե բախները բերեց։ Ուզում ես Սարի ներս գնանք, համ էլ տղաներին կտեսնես։ Չէ, ինչ որ խոսակցություն եկել Սարոյի վրա, չեմ ուզում շատ ներս ու դուրս անամ, էլի։ Ես Սարոյին կասեմ, որ եկել ես։ Դե դու գնացեք, ես էլ արդեն գնամ։ Չնայած դժվարությամբ եմ ստեղից գնում կոմ, որ Սարոն ստեղ է, ես տունն եմ, բայց ոչինչ, ես գիտեմ, որ լավ աշխատանք հենց ունեցա, Սարոյին ստեղից հանելու եմ։ Ու դուք էլ երեխեք, մի օր անպայման գնալու եք տուն, իմացեք։ Ավջեք, ուզես, ավջեք, ջրբերեմ ձեզ, Չգիտեմ։ Բել։ Ինչ ահավոր է, չէ՞։ Համ իրան է թունավորում, համ կողքիններին։ Հաստատ երեխեք էլ ունի։ Ամուտ է էլի։ Ձեզ ինչ ա եղել, ասեք։ Ինչ է կան ընդհատ էին կողնում։ Ճանաչում եք էտ աղջկը։ Yeah.